grande. Forge. Forge. Ինչ նորություններ կան վարամ։ Դիլենյանի տղաներին հաջողվել է լիկվիդացնել Կիլդերների երկրորդ խմբին։ Իսկ մերոնք Երևանից առգրաված նյութերի հիման վրա արդեն սկսել են ձերբակալությունները։ Իսկ Կիլդերներին հաջողվել է իրենց առաջադրանքը կատարել։ Հա։ Արտասի աղբյուրն են սպանել հարցնացուի հետ։ Երևանից առգրաված նյութերի մեջ ինչ որ բան կա Մելիքի դեմ։ Ես չեմ ուզում, որ այդ տականքը դուրս պրծնի մեր ձեռքից։ Մելիքը նույնպես ձերբակալված է։ Երեմը ձայնագրել էր իրանց խոսակցությունը, որտեղ որ մտածում են, թե ոնց սպանեն Հովոյին ու մնացած հեղինակությունները։ Ու նաև ուրիշ շատ հետաքրքիր մանրամասներ կան այդ ձայնագրության մեջ։ Իսկ Սմբատից դուր կա։ Ոչ, չկա։ Ինձ դուր չի գալիս, որ գները մինչև հիմա տանն ա ու ոչինչ չի ձեռնարկել։ Սմբատը դեռ չի կապվել քո հետ։ Ոչ, հենց դա էլ ինձ անհանգստացնում է։ Այնտեղ մի բան այն չի։ Գնա և դուրս հանիր Սմբատին, ձերբակալ իր գնելին ու բերե այստեղ։ Միգուցե շտապում ենք ռազմիկ։ Շատ հնարավոր է, որ հիմա նրանք կայոթի արխիվներն են նման գալիս։ Իմ կարծում, եթե նա մինչև հիմա ինչ-որ մի բան չի արել, ուրեմն չի կարող։ Կամ էլ անզոր է դա անելու։ Բարի։ Ռազմիկ, դու հավատում ես, որ նանեն է ջոկերը։ Շատ շուտով այստեղ կգա մեկին և լույս կսփռի այս մոտ պատմության վրա։ Իսկ դու գնա, երբ կավարտես գործերդ, կապվիր ինձ հետ։ Լավ։ Դու դրսում սպասիր։ Նստեք դիկին։ Ես չեմ հասկանում ինձ ինչի համար եք ոստիկանություն բերել։ Ես ԴՆԿ հետազոտությունը։ Ձեր լաբորատորիայում է անցկացվել։ Հա։ Հիմա ուշադիր կենտրոնացեք։ Դուք անգամ ձեր կամքից հայտնվել եք շատ վտանգավոր իրադրության մեջ։ Եվ որպեսզի ես կարողանամ օգնել ձեզ, դուք պիտի ասեք ճշմարտությունը, միմիայն ճշմարտությունը։ Հակառակ դեպքում քրեական պատասխանատվությամբ կենթարկվեք։
Ինչ եք ուզում, որ ես ասեմ? Այս կնոջը ճանաչում եք? Հա. Ինչ հանգամանքներում եք ծանոթացել? Եթե ես ամեն ինչ ճիշտ ասեմ, ինձ նորից կձերբակալեն? Եթե դուք օգնեք հետաքննությանը և ձեր հայտնած ինֆորմացիան իրոք արժեքավոր լինի, խոստանում եմ, որ գործը դատարան չի ասնի։ Այս կինը երեկ առավոտյան մեզ մոտ լաբորատորիա եկավ և պահանջեց հետազոտությունների պատասխաններից մեկը, որը նրանց ընկերությունը մեզ էր հանձնարարել մոտ մեկ ամիս, մեկուկես ամիս առաջ։ Դուք հիշում եք, թե ում հետազոտության համար էին նրանք ձեզ դիմել։ Այո, մենք պետք է պարզենք երկու կանանց դնթների համատեղելիությունը՝ Զարա Մանուկյան և Նանե Հովակինյան։ Մեզ ասացին, որ կասկած կա, թե նրանք մայր ու աղջիկ են և պետք է դա պարզել։ Եվ ինչ, պարզեցիք? Այո, դնթների պատասխանները չէին համապատասխանում իրար։ Նանե Հովակիմյանը Զարայի աղջիկը չէր։ Բայց ես կինը ձեզ համոզեց, որ կեղծեք հետազոտության արդյունքները։ Եվ երբ ավոնգա պատասխանի ետևից, դուք նրան առաջին հերթին տաք այս պատասխանը։ Այո, ես $10,000 դիմաց խոստացա, որ կկեղծեմ պատասխանները։ Պատրաստեք մեքենան, ես հենց հիմա իջնում եմ։ Դու մտածում ես, թե Ջոկերի դիմակը կթաքցնի քո իսկական էությունը, բայց դա այդպես չի։ Դիմակը հանի, ալիս։ Դու մորդ համար ես մնացել, այդպես չի։ Այո, ու ես գիտեմ, որ նա ձեզ մոտ է։ Ես շատ լուրջ ինֆորմացիա եմ տիրապետում, պարոն Ավագյան, որը ձեզ շատ օգտակար կլինի։ Ու ես պատրաստ եմ այն կիսել ձեզ հետ, բայց միայն մի պայմանով, որ դուք թույլ տաք մորս տեսնեմ։ Դա է իմ միակ պայմանը։ Նանը որտեղը։ Նկուղում։ Ու նրա հետ ամեն ինչ նորմալ է։ Գնելը պանը չի վարամ, ու ես իրացենյակում կտան։ Ես են չիպտա, որով որ դրել ենք գնելի մարմնի մեջ։ Տրեք շտապոպնություն կանչը, չուր։ Սմբատ լսում ես ինձ։ Որ տեղը գնելը, տեղը կես դու։ Լավ, տրեք հետ մնանք հոմոտ միջով շտապոպնություն Հանացեք ստեղ։